իրավունքի գերակայությունը եւ օրենքի արչեւ բոլորի հավասարությունը, պետության երաշխավորման պետք է ուղենիշ լինի բոլոր ներհասարակական հարաբերություններում։ Իրավունքը գերակա է բոլոր կարգավորումների ու հարաբերությունների հանդեպ։ Սակայն բոլորս պետք է գիտակցենք, որ իրավունքները կարող են արդյունավետորեն գործել համաչափության ու հավասարության պայմաններում։ Ուստի ժողովրդի եւ օրենքի արչեւ ոչ մի արտոնյալ անձ չպետք է լինի։ Արտոնությունները պետք է լինեն ոչ թե լրացուցիչ իրավունքների, այլ պարտականությունների աղբյուր։ Սկզբում 4-րդ։ Ժողովրդավարական պետական կառավարումը այլընտրանք չունի։ Եվ հարկ է անընդհատ զարգացնել դրա գործառնական պայմանները, կառուցակարգներն ու արդյունավետությունը։ Ժողովրդավարությունը ենթադրում է ոչ միայն ազատ ու արդար ընտրությունների միջոցով հանրային իշխանությունների ձևավորում, այլև պետական կառավարման համակարգի գործնեության կոնկրետ որակների ապահովում, ինչպիսիք են օրինակ ներառականությունը, թափանցիկությունը, հաշվետվողականությունը, ինչպես նաև կայացած քաղաքացիական հասարակությունը։ Սկզբունք 5-րդ։ Սոցիալական պետության կառուցման դեշնանպատակը համընդհանուր բարեկեցության ու սոցիալական արդարության ապահովումն է։ Մենք պետք է բոլորի համար հավասար ու խթանող այնպիսի պայմաններ ապահովենք, որ աշխատունակ յուրաքանչյուր քաղաքացի իր աշխատանքով բարեկեցիկ ապրելու հնարավորություններ ունենա։ Դրան զուգահեռ անշուշտ պետությունը պարտավոր է իր հնարավորությունների ողջ ծավալով ուշադրության կենտրոնում պահել նաև սոցիալապես խոցերի խմբերին։ Սկզբում 6-րդ։ Համընդհանուր խնդիրները պետք է լուծում ստանան հավաքական ու ներդաշնակ աշխատանքով ու պատասխանատվությամբ, յուրաքանչյուրը իր կարողությունների, իր պարտավորությունների չափով։ Պետությունը ներդաշնակ կենդանի օրգանիզմ է, որտեղ յուրաքանչյուր մասնիկ ունի իր փոխարինելի տեղն ու գործառույթը։ Ուստի պետության համակարգն ու բարենպաստ պայմանների ստեղծմամբ յուրաքանչյուր ոք պետք է իր անհատական առավելագույն ջանքը ներդնի ոչ միայն սեփական, այլ նաև հանրային նշանակության հիմնախնդիրների լուծման գործում։ Պետությունը պետք է աշխատի յուրաքանչյուր քաղաքացու համար, իսկ յուրաքանչյուր քաղաքացի հանրային բարիք ստեղծի նաև բոլորի համար։ Մեր հավաքական ուժը շատ ավելի մեծ է, քան յուրաքանչյուրի անհատական ուժի մեխանիկական հանրագումարը։ Սկզբունք 7-րդ։ Մեր բոլոր հաջողությունների գլխավոր գրավականներից մեկը ներքին համերաշխությունն է։ Ոչ մի լավ ծրագիր, գաղափար կամ ցանկություն չի կարող հաջողություն ունենալ, եթե հանրապետության ներսում բացակայում է ներքին համերաշխությունն ու կայունությունը։ Եվ սա ամենևին չի նշանակում, որ մենք դեմ ենք բազմակարծությանը, քննադատությանը ու մրցակցությանը։ Մեր նպատակն է ունենալ հանդուրժողական, կառուցողական, առողջ և մրցակցային քաղաքական միջավայր, որտեղ հայրենիքի անվտանգությունն ու զարգացումը կդիտվեն որպես համընդհանուր խնդիրներ, որոնց կարելի է հասնել համերաշխության ու փոխարգանքի հիման վրա ձևավորված միջավայրում։ Սիրելի հայրենակիցներ, ես այլևս ոչ թե զուտ կուսակցության, այլ առաջնորդորեն պետության նախագահն եմ։ Դա նշանակում է, որ ես ազատ Արցախի յուրաքանչյուր քաղաքացու նախագահն եմ, համայն հայության արժանապատվությունն ու հպարտությունը մարմնավորող Արցախի նախագահն եմ, մեր համազգային մեծ ու անհավանական երազանքների կյանքի կոչման գլխավոր երաշխավորներից մեկն եմ։ Հետևաբար ես պատրաստ եմ ու պարտավոր եմ ստանձնել պատասխանատվություն բոլորի համար։ Պատասխանատվություն Արցախի Հանրապետության սահմանադրությամբ պետության գլխին վերապահված իրավասությունների պատշաճ կատարման համար։ Այդ ճանապարհին ես ակնկալում եմ կառուցողական ու համերաշխ աշխատանք բառացիորեն բոլորի հետ։ Կառուցողական ու համերաշխ աշխատանք համապետական ընտրություններին մասնակցած 12 կուսակցությունների ու կուսակցությունների դաշինքների, նախագահի մնացած 13 թեկնածուների,
նրանց բոլոր ընտրողների, ընտրություններին չմասնակցած բոլոր քաղաքացիների եւ համայն հայության հետ։ Այս ամբիոնից ու այս պատմական պահին ես համերաշխության ու համագործակցության ձեռք եմ մեկնում անխտի բոլոր հայրենակիցներիս։ Եվ այդ ձեռքը միշտ մնալու է մեկնած։ Քանի դեռ մենք կիսում ենք նույն հայրենիքը եւ նույն ազգային արժեքներն ու նպատակները։ Որպես հանրապետության նախագահ ես այլևս չունեմ մրցակիցներ։ Ես այլևս չունեմ կուսակիցներ։ Ես այլևս չունեմ համակերներ։ Ես լոկ ունեմ սահմանադրական ու ազգային պարտավորություններ բոլորի առջև։ Ես ունեմ հավատամք, որ պարտավոր եմ չձախողել ու այս պատմական հնարավորությունն ու պատասխանատվությունը պատմական ժամանակահատվածում, ունեմ հավատամք, որ Շուշիի ողջ Արցախի ազատագրումը եւ հայոց պետականության վերականգնումը մեծ երազանքների իրագործում էր ավելի մեծ երազանքներին հասնելու նպատակով։ Ունեմ հավատամք, որ պարտավոր եմ ուղիղ եւ պարզերես նայել հայոց մեծ նախնիների ու հայրենիքի ազատագրման երթում ընկած մեր ընկերների շիրիմներին։ Ունեմ հավատամք, որ մեծապես նաեւ իմն է պարտավորությունը այնպես անելու, որ մեր ընկած հայրենիքի զավակները, ծնողները եւ մնացած հարազատները երբեւե արդարացիորեն չմտածեն, թե զուր էր իրենց ամենաթանկ զողողությունը հայրենիքին, թե զուր էր իրենց անտանելի զրկանքները, թե մենք դավաճանում ենք զովազների թափած սուրբ այրունը։ Ոչ եւ երիցս ոչ։